Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բան Թոմասյան, բարև ձեզ։ Բան Թոմասյան, օրհնությամբ ինչ կասեք այսօր Արցախին։ Շնորհավորում եմ բոլորին։ Ինչ իրավիճակ ունենք 36 տարի անց։ 1988 թվականն է այսօրը, ես Հայաստանի Հանրապետության Գյուղացիների ազգային ակադեմիայի ասպիրանտուրայի սովորում մեխանիկայիստ։ Եվ դա համաժողովրդական փորձում էր, և շատ սուրբ բաներ դրած։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը վերամիավորվում է մայր Հայաստան, և ազգը միասնական էր, Արցախ, Հայաստան, Սփյուռք, որպեսզի մենք իրականում վառ պահենք, միշտ տաք պահենք Արցախի թեման, մենք պետք է ունենանք հզոր Հայաստան և հզոր Սփյուռք։ Այսօր ավելի քան այդ այդ միասնականությունում Արցախ, Հայաստան, Սփյուռք շատ կարևոր է։ Ինչ է պետք անել։ Մենք ունենք տարբեր թեմաներ, կան վերադարձի իրավունք, մշակութային ժառանգության պահպանման իրավունք, կորցրած գույքի իրավունք, կան հարցեր, որոնք քաղաքական չեն, ազգային ժողովում գործելու հետ, եկուս ճիշտ է, օրենքներ չենք ընդունելու, բայց որոշումներ, հայտարարություններ, և մենք ունենք երկու ճանապար, մեկը ուրա հայելենասիրության ճանապարը, մեկը հաշվի առնել ներկա իրողությունները։ Ես գտնում եմ, որ ներկա իրողություններով պետք է առաջնորդվենք, որպեսզի ոչ մնաս հասցնենք Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին և Արցախի մեր հայրենակիցներին։ Պան Թոմասյան, այսօր ինչ է պետք անել, որպեսզի արցախահայությունը կարողանա վերադառնալ իր գնորան, և ինչ է պետք անել մեր ռազմագերիներին, պատանդներին, մասնավորապես Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ակտի ղեկավարությանը հայրենիք վերադարձնելու համար։ Արդյոք նրանց թեման, մեր պատանդների թեման, տեսնում եք, որ մեր իշխանությունների կողմից արդյոք բարձրաձայնվում, առաջ տարվում է։ Մեզ ասում են, որ այո, հետաքրում են, և ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, այլև մնացած մեր ռազմագերիներին, ովքեր գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Ես ուսումնասիրել եմ Ադրբեջանի քրեական օրենսգիրքը, քաղաքացիական օրենսգիրքը, այն հոդվածները, որոնց մասին խոսվում է, շատ դաժան հոդվածներ են, ասում են անջատողականներ, ահապետիշներ, բայց այս 30 տարիներին ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահով երկրները միշտ էլ եղել են Ստեփանակերտ։ Արդյոք նրանք այցելել են ահապետիշների, անջատողականների, և ցանկացած համապետական ընտրության Արցախի Հանրապետությունում դրանք կլինեն նախագահական թե խորհրդարանական, միշտ էլ միջազգային դիտորդներ են եղել 100-ից ավել պետությունների, Հայաստան Հանրապետության ազգային ժողովից, և բոլորն էլ միատ նախադասության որոսը արձանագրել են, որ Արցախի Հանրապետությունում դա կլինի նախագահական, թե խորհրդարանական, ընտրությունները տեղի են ունեցել ժողովրդավարության սկզբունքների և Արցախի Հանրապետության ընտրական օրենսդրին համապատասխան, և մի քայլ առաջ է քան նախորդ տարիներին։ Եվ արձանագրել են, որ մենք ընտրությունները ավելի լավ են կազմակերպում, քան թե տարածաշրջանի պետությունները։ Եվ պան Թոմասյան, արցախահայության վերադարձը Արցախ, ինչ ճանապարհով դա պետք է լինի, ինչ պայմաններում։ Միջազգային երաշխիքները շատ կարևոր են, անվտանգության հարցեր կան։ Արցախցիները չեն կարող վերադառնալ որպես ադրբեջանի քաղաքացի, դա անհնար է։ Պան Թոմասյան, այսօր դուք ինչ հարաբերություններ ունեք Հայաստանի իշխանությունների հետ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի հետ, արդյոք Արցախից բռնի տեղահանվելուց հետո երբևէ նրա հետ հանդիպել եք և Արցախի հետ կապված մտահոգություններով կիսվել եք։ Քանի որ ես ղեկավար պաշտոն չեմ զբաղեցնում, ես չեմ հանդիպել, բայց ասենք այս հարցազրույցներով բանով ես համոզված եմ, որ իրենք լսում են, մենք հարցեր ենք բարձրաձայնում, որոնց գուրքագրում ենք, մեր հայրենակիցները իշխանություններ ունեն։ Այսօր ոչ միայն Արցախից բռնի
տեղը հանված մեր հայրենակիցներն են վատ իրավիճակում գտնում, նաև Հայաստանի Հանրապետությունում ունենք քաղաքացիներ, որոնք գտնվում են ծայրաշճյան աղքատության կամ աղքատության վիճակում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք հայրենակիցներ, որոնք բնակարանի կարիք նաև աշխատանք գտնելու խնդիրներ ունեն։ Կարծում եմ, սա միասին պիտի այդ հարցը լուծվի, որպեսզի չշահարկվի բռնատեղակ անվազների հարցը լուծումը այդ Հայաստանի Հանրապետության չէ։ Ես ձեզ ասեմ, որ մենք արցախցիներս Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցների հետ մենք միևնույն օրգանիզմի տարբեր կողմ ենք, ոչ կարող է գլուխը ցավով ու տաճս գալ, մենք միևնույն օրգանիզմ ենք և այդպես էլ պետք է լինի։ Շնորհակալ եմ։ Իհարկե Հայաստանի անվտանգության հարցերին մեզ նույնպես մտահոգում։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ։